Անցնող շաբաթվա մարզային անցուդարձով եթերում լորու Մարզպետարանի տեղեկատվության հասարակայնության հետ կապերի բազմի Մարզպետարանի ժամհաղորդումն է, բարև ձեզ։ Անցնող շաբաթ աշխատանքային այցով լորիում էր աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Արտեմ Ասատրյանը։ Նախարարը եղել է Սպիտակի վարպետաց թաղամասում, ապա Վանաձորի մանկատանը, խնամքի կենտրոնում ծերերի տանը։ Այնուհետև վարել է հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով զբաղվող լորու մարզային հանձնաժողովի նիստը։ Աշխատանքային այցի ընթացքում լորու մարզպետանում կայացել է նաև խորհրդակցություն, որտեղ էլ քննարկվել են ոլորտի խնդիրները։ Մանրամասները Անահիտ Կարապետյանի տեսանյութում։ Սպիտակի վարպետաց թաղամասն է, կառուցվել է 1988 թվականի ավերիչ երկրաշարժից հետո պետական միջոցներով երկրաշարժի հետևանքով անօթևան մնացած ընտանիքների բնակապահովման ծրագրով։ Այս տարի կառավարության որոշմամբ թաղամասի 9 առանձնատուն տրամադրվել է Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությանը, սոցիալապես անապահով բազմազավակ անօթևան ընտանիքներին հատկացնելու նպատակով։ Նախարարի այցի առաջին կանգառն այստեղ էր նախարարը մարզի ղեկավարի ու Սպիտակի քաղաքապետի ուղեկցությամբ շրջեց թաղամասում, ծանոթացավ ստեղծված պայմաններին, որից հետո եղան Սպիտակում կառուցվելիք ինտեգրված սոցիալական ծառայությունների կենտրոնի համար առանձնացված տեղանքում գնահատելու համար ընտրված տարածքների հարմարավետությունը։ Լուրջ ուշադրություն է դարձվելու սոցիալական աշխատողի ինստիտուտի կայացմանը։ Մարզի ոլորտի ներկայացուցիչների մասնակցությամբ լորու Մասպետանում հրավիրված խորհրդակցության ժամանակ տեղեկացրեց Արտեմ Ասատրյանը։ Նախարարն ամփոփ ներկայացրեց սոցիալական ոլորտում իրականացվող բարեփոխումները, նշելով, որ միայն զբաղվածության ոլորտի խնդիրների լուծման համար կառավարության կողմից 2 միլիարդ 300 միլիոն դրամ է հատկացվել։ Նախարարը պատասխանեց նաև ներկաների հարցերին։ Արտեմ Ասատրյանը և լորու մարզպետը մասնակցեցին նաև հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով զբաղվող լորու մարզային հանձնաժողովի արտագնան նիստին։ Նիստը վարեց հանրապետական հանձնաժողովի նախագահը, քննարկվեցին մի շարք հարցեր՝ հաշմանդամություն ունեցող անձանց նկատմամբ վերաբերմունքի փոփոխություն, ներառական կրթություն ունեցող դպրոցներում առկա պայմանների բացակայության, մասնակիցների պակասի, հաշմանդամություն ունեցող անձանց զբաղվածության խնդիրների և այլն։ Լորու մարզի փրկարարական վարչության պետ Հրաչ Անտոնյանը տեղեկացրեց, որ վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում աշխատում են հաշմանդամություն ունեցող 5 անձ, նրանցից 3-ը սայլակավոր, ովքեր աչքի են ընկնում իրենց աշխատունակությամբ և պարտաճանաչությամբ։ Արթուր Նալբանդյանը շնորհակալագրով պարգևատրեց լորու մարզային փրկարարական վարչության պետ Հրաչ Անտոնյանին, լորու մարզի փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնի կայացման և հաշմանդամություն ունեցող անձանց զբաղվածության աջակցելու համար։ Իսկ Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության ոսկե մեդալով պարգևատրվեց սպորտի վարպետ 2014 թվականին խուլերի ըմբշամարտի աշխարհի երիտասարդական առաջնության չեմպիոն Սենիկ Սերոփյանը։ Նախարարն իր գոհունակությունը հայտնեց հաշմանդամություն ունեցող անձանց խնդիրների լուծման ուղղությամբ լորու մարզում իրականացվող աշխատանքներից։ Այցի հաջորդ կանգառը Վանաձորի մանկատունն էր, հյուրերը եղան սաների ուսուցման նպատակով մանկատան տարածքում գործող կարի և մեքենաշինական արհեստանոցներում, ուր մանկատան սաները մասնակցություն են սովորում։ Այցելություն կատարվեց նաև Վանաձորի երեխաների խնամքի և պաշտպանության թիվ 1 գիշերօթիկ հաստատություն։ Լորու մարզում կոնկրետ մենք ունենք բավականին կայացած սոցիալական համագործակցության ինստիտուտ, այդ առումով իսկապես շատ կարևորում եմ մարզային իշխանությունների աշխատանքը, որ ունենք նախաձեռնություններ տեղում այդ սոցիալական աջակցության ցանցի ձևավորման, երբ առանց դեռևս համապատասխան նույնիսկ օրենքների իրավական ակտերի ընդունման ձևավորվել է տեղական այդ համագործակցությունը, որ ոչ միայն պետական սոցիալական պաշտպանության հաստատություններ, այլ նաև կրթական, առողջապահական և նաև ոչ պետական, ոչ առևտրային կազմակերպությունների հետ լավ համագործակցության միջավայր կա ձևավորված և հատկապես հաշմանդամություն ունեցող անձանց մասով իրականացվում է մեծ աշխատանք։ Արտեմ Ասատրյանը, գնահատելով աշխատանքային այցը, նշեց, որ մարզային այցելությունները շարունակվելու են, որոնք նպատակ ունեն վերհանել մարզերում առկա խնդիրները և ունենալ առավել բարելավված սոցիալական ծառայություններ։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մարզպետարանի ժամ։ Անցնող շաբաթ լորու մարզում էր նաև մշակույթի նախարարը Հասմիկ Պողոսյանը, եղել է մարզի 3 քաղաքներում՝ Սպիտակում, Վանաձորում, Ալավերդիում, ցանոթացել տեղի մշակութային օջախների խնդիրներին։ Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարար Հասմիկ Պողոսյանը նախայցելեց Սպիտակի մշակույթի տուն։ Մշակույթի տան տնօրեն Ռոբերտ Բալայանը նկատեց, որ այսօր մշակույթի տան շենքը համայնքի ենթակայության տակ չէ։ Այստեղ գործում են համայնքային այլ ենթակառույցներ, ինչի պատճառով շենքը չի բարեկարգվում։ Մշակույթի տունը չունի նաև անվտանգության և ջեռուցման համակարգեր, որի պատճառով ձմռանամիսներին աշխատողները հարկադրված արսակուրդի են գնում։ Դա անդրադառնում է նաև երեխաների հաճախումների թվի վրա։ Հասմիկ Պողոսյանը այցելեց նաև մշակույթի տանը գործող թատերական ստուդիա, որտեղ 11 երեխա սովորում է տիկնիկային թատրոնի բաժնում։ Նախարարը բարձր գնահատեց ռեժիսոր խմբավար Արմենուհի Մելքոնյանի աշխատանքը և պարգևատրեց նրան պատվոգրով, իսկ մշակույթի տան երեխաներին հրավիրեց մայրաքաղաք մասնակցելու նռենի փառատոնին։
Նախարարը եղավ նաև մշակույթի տանը գործող քաղաքային գրադարանում։ Գրադարանն ունի միջինը 150 ընթերցող։ Այստեղ աշխատողների դժգոհությունը ցածր աշխատավարձն էր։ Հասմիկ Պողոսյանն այցելեց նաև գեղարվեստի դպրոց։ Այստեղ հաճախում է 60 աշակերտ, ովքեր մասնակցում են գծանկարի, գոբելենի, քանդակագործության, խեցեգործության, գունավոր կոմպոզիցիաների դասընթացների։ Նախարարության կողմից դպրոցը նկարչական պարագաներ ստացավ։ Երաշտական դպրոցում արդեն շրջելով դասարաններով Հասմիկ Պողոսյանը իր գոհունակությունը հայտնեց։ Նրա խոսքով նույնիսկ մայրաքաղաքի շատ երաշտական դպրոցներում բոլոր դասարաններում դաշնամուրներ չկան։ Նախարարը դպրոցին հայ դասական կոմպոզիտորների սկավառակների ժողովածո նվիրեց։ Ընդհանուր առմամբ ես բավարարված եմ, որտեղ ես կարծում եմ, որ հատկապես սպիտակի հատվածով, որովհետև այն վիճակում, որ մենք տեսանք և կերպարվեստի դպրոցը, և երաշտական դպրոցի մակարդակը, և ստեղծագործական այն բուրըն գործունեությունը, որը այնտեղ ընթանում է, միևնույն ժամանակ իհարկե արձանագրեցինք, որ մշակույթի տան մասով խնդիրներ կան, բայց ընդհանուր առմամբ դա բոլոր այն հարցերն են, որոնք ժամանակի մեջ իրենք իրենց լուծումը ստանում են, այսինքն չկա հարց, որը, որ գիտեք, ասենք, չէ, մենք այս հարցը երբևիցե չենք կարողանալ լուծենք ու նստենք ու շատ մտահոգ օգնենք դրանով, ուղղակի մի քիչ ժամանակ է պետք, որ բոլոր հարցերը կարգավորվեն։ Վանաձորում Հասմիկ Պողոսյանն այցելեց արվեստագետ Սևակ Ղալիբյանի հիմնած Սևոյի արվեստանոցը։ Այստեղ քաղաքի արվեստագետները նախարարի հետ զրուցեցին Լորեցի արվեստագետներին հուզող հարցերի մասին։ Չէ, որ կան մտավորականներ, ինչ են անում այդ մտավորականները, իրենք ստեղծագործում են, ցուցադրում են աշխատանքները, նստում, բանավիճում են, օրվա խնդիրներին են անդրադառնում, և այսօր ինչ-որ իրենց մեջ կուտակված է, իրենք հնչեցրեցին, ես կարծում եմ, նա ինձ համար շատ կարևոր էր, որ այսօր մենք այցելեցինք այս արվեստանոց, և կարծում եմ, որ սա և նաև ավանդույթ պետք է դարձնենք, և հետագայում բոլոր այցերի շրջանակներում այ մխրճվենք այս քաղաքային կյանքի մեջ տարբեր տեղեր, որպեսզի ավելի լավ հասկանանք, թե ինչով են ապրում արվեստագետները այդ քաղաքում։ Քանդակագործներ Սևակ Ղարիբյանը և Բոգդան Հովանեսյանը պարգևատրվեցին Գրիգոր լուսավորիչ շքանշանով և պատվոգրով։ Պաստորին, իմ գործը արժանի է պարգևատրման ու մտածում ես ուզած չուզածրանից հետո ավելի շերվի շատ պետք է աշխատես, ավելի սրտով պետք է աշխատես, ավելի ջիգերով պետք է գործին կպտնես։ Սոխագին չուտադրեցար կոնուշեր, կոնուշեր գերեքերով։ Իսկ Թումանյանի տարածաշրջանում մշակույթի նախարար Հասմիկ Պողոսյանը նախայցելեց Քոբայրի վանական համալիր, ապա եղավ Ալավերդու Ռոմանոս Մելիքյանի անվան երաժշտական դպրոցում։ Այդ ավարտին նախարար Ալավերդիում մասնակցեց նաև Սատերական լոռի 22-րդ միջազգային փառատոնի բացման հանդիսավոր արարողությանը։ Այդ մասին քիչ ավելի ուշ։ Ալավերդու Ռոմանոս Մելիքյանի անվան երաժշտական դպրոցի մուտքի մոտ Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարին ու լոռու մարզպետին դիմավորում են աղուհացով բարձր դրամատրությամբ։ Հյուրերի համար կազմակերպվել էր փոքրիկ համերգ, որտեղ ներկայացված էին նաև ազգային նվագարանները։ Երաժշտական այս կրթօջախին մշակույթի նախարարության կողմից ազգային նվագարանների 10 անվճար տեղի հատկացված նախարարության կողմից դպրոցը ստանում է նաև երաժշտական գործիքներ։ Այսօր ժողգործիքները, ժող նվագարանները վերելք են ապրում, կարող եմ այդպես ասել, որ վերելք են ապրում, բավականին անկման եզրին էին, իսկ հիմա վերելք են ապրում։ Դպրոցն ակտիվորեն մասնակցել է Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության մշակութային կրթության աջակցության հիմնադրամի կողմից իրականացված ծրագրերին։ Ստանում են ուսումնամեթոդական օժանդակություն, դպրոցում հաճախակի են նախարարության կողմից անցկացվում վարպետության դասեր։ Նախարարության կողմից ուրեմն ուղարկվում են Հանրապետության լավագույն մասնագետները, որոնք տիրապետում են իրենց մասնագիտությունը սքանչելի ձևով, դա փորձի փոխանակում է, մեթոդական մեծ օգնություն է։ Բացի այդ, դպրոցներին ուրեմն տրվում են գործիքներ, մեր դպրոցին նախարարության կողմից տրված է թար և քամանչա։ Վերջին 2-3 տարվա ընթացքում Ռոմանոս Մելիքյանի անվան երաժշտական դպրոցի 10-ից ավելի աշակերտներ մասնակցել են Գյումրիի վերածնունդ միջազգային փառատոնին, արժանանալով շնորհակալագրերի ու պատվոգրերի, իսկ դպրոցի աշակերտ Նայիրին Օնինյանը արժանացել է առաջին մրցանակի։ Ոսկեկարաբ մարզային փառատոնում էլ առաջին մրցանակի արժանացել է դպրոցի Սան Սյուզաննա Գասպարյանը։
Համերգից հետո նախարար Հասմիկ Պողոսյանը Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության պատվոգրեր հանձնեց Ալավերդու երաժշտական դպրոցի դաշնամուրային բաժնի դասատու Անահիտ Շահվերդյանին և արվեստի դպրոցի տեսական առարկաների դասատու Կարինե Պողոսյանին։ Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության շրջանառու հիմնադրամից դպրոցի նաև քանոն տրամադրվեց։ Շնորհակալություն երևի ամենակարևոր խոսքն է, որ այսօր ես ուզում եմ ասել մեր բոլոր մանկավարժներին այստեղ։ Ասեմ շնորհակալություն, որտեղ պետք է այս գործը շատ-շատ սիրել, որպեսզի այս գործով զբաղվեն։ Այնուհետև նախարարին նաև հարցեր ուղղելու հնարավորություն տրվեց։ Ռոմանոս Մելիքյանի անվան երաժշտական դպրոցի տնօրենը դիմեց դպրոցի գույքային համալրման հարցով։ Հասմիկ Պողոսյանը նշեց, որ տարբեր ծրագրերի միջոցով կփորձի աջակցել դպրոցին այս հարցում, իսկ մյուս հարցը ազգային նվագարանների բաժնում անվճար տեղերի ավելացմանն էր վերաբերվում։ Այս հարցը ևս կքննարկվի մշակույթի նախարարությունում, ասաց Հասմիկ Պողոսյանը։ Երաժշտական դպրոցից հետո նախարարը եղավ նաև Հովհաննես Թումանյանի անվան գրադարանում, ապա մասնակցեց նաև Թատերական լոռի միջազգային փառատոնի բացման հանդիսավոր արարողությանը։ Մերի Գոլոլյան, Արմեն Հովսեփյան, Մարզպետարանի ժամ։ Ալավերդիում մեկնարկեց Թատերական լոռի 22-րդ միջազգային փառատոնը, այն այս տարի անցկացվում նաև Մարզի, Վանաձոր, Սպիտակ և Ստեփանավան քաղաքներում։ Ներկայացումներով հանդես են գալիս ավելի քան 26 թատերախմբեր Հայաստանից, Ռուսաստանից, Վրաստանից։ Փառատոնի բացմանը ներկային մշակույթի նախարար Հասմիկ Պողոսյանը, Գյումրիում Ռուսաստանի Դաշնության գլխավոր հյուպատոսը, պաշտոնական Նայլանդզինգ մշակույթի անվանի գործիչներ։ Փառատոնն այս տարի նվիրված է ԽՍՀՄ և Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Սոս Սարգսյանի ծննդյան 85-ամյակին։ Փառատոնը հիմնադրվել է 1979-ին Ակներ գյուղում։ Ամենադժվարին 90-ականներին անգամ փառատոնը չի ընդհատվել ու շարունակել է թատերական տոն պարգևել ալավերդիներին։ Ամբողջ դալիճի տեղերը չեն բավականացնում, այս փառատոնը նաև դրանով է առանձնանում մյուս փառատոններից, որտեղ սպասված է, ներծվում են, ասեմ, որ միայն բացման և փակման ենք մենք հրավիրատուն սեր տալիս, անվճար է, մնացած ժամանակ անցումներով մարդիկ պարզապես կանգնած են լինում լեվլեցուն դալիճներով անցումը։ Փառատոնի ընթացքում կնշվեն Կոմիտաս վարդապետի ծննդյան 145-ամյակը, ԽՍՀՄ ժողովրդական արտիստ Հրաչյա Ափլանյանի 90 հանրաճանաչ դրամատուրգ Ժիրայ Իրանանյանի ծննդյան 80-ամյակները։ Շատ կարևոր է, որ փառատոնը հանրապետական ձևաչափից վերածեց միջազգայինի, նա ըստ էության մեր ամենահին դաշտում գոյություն ունեցող փառատոններից մեկն է, և ամենակարևորը, փառատոնը անդրադառնում է տարվա ընթացքում տեղի ունեցող կարևորագույն իրադարձություններին, դեմքերին, հիշում է անվանիներին։ Փառատոնի բացումն ազդարվեց Տիգրանյանի Անուշի, Վանաձորի կամերային երգչախմբի և Սոս Սարգսյանի ասմունքի յուրահատուկ սինթեզով, ապա հնչեց փառատոնի մեկնարկն ազդարարող զանգը։ Փառատոնի գլխավոր հովանավորն է Մանեզ բարեգործական հիմնադրամը, Ռուսկի Միր հիմնադրամը, որի աջակցությամբ ռուսաստանյան մի քանի թատերախմբեր հնարավորություն կունենան իրենց ներկայացումները ցուցադրել լոռու հանդիսականին։ Հայ և ռուս ժողովրդին միավորում է դարավոր բարեկամությունը և ընդհանուր հարուստ պատմությունը, և երկու երկրների բարեկամության ֆենոմեն հանդիսանում են մշակույթը և հումանիտար արժեքները։ Սկսած 2006 թվականից փառատոնին ֆինանսական աջակցություն է ցուցաբերում նաև մշակույթի նախարարությունը։ Որոշեցինք, որ վերջին երկու փառատոնները պետք է անցկացվեն մարզի խոշոր քաղաքներում, այսինքն ոչ միայն Ալավերդի քաղաքում, այլ նաև Սպիտակ, Վանաձոր և Ստեփանավան քաղաքներում, և ես վստահ եմ, որ այն արդեն իսկ համամարզային միջոցառում է, և մարզում այս 10 օրը զուտ մշակութային օրեր են լինելու, և մեր մարզի խոշոր քաղաքների բնակչությունը պետք է ապրեն թատերական լոռիով։ Փառատոնի բացման արարողությանը սպասվում են նաև պարգևատրումներ։ Փառատոնի կազմակերպչական աշխատանքներում ունեցած նշանակալի ավանդի համար Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության պատվոգրով և Գրիգոր Նարեկացի հուշամեդալով պարգևատրվեցին փառատոնի համակարգող Նվարդ Ասատրյանը և Վալեքս խմբի ընկերությունների տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի պետ Թագուհի Կարապետյանը։ Ի տարբերություն տարիներ առաջ կայացվող փառատոնների բավականին բարձր նշաձով է պահանջների ներկայացվում, և ոչ բոլոր ցանկացող թատերախմբերն են հնարավորություն ստացել մասնակցելու, որովհետև բնականաբար արդեն տարեց տարի ավելի շատ մասնագիտական, ստեղծագործական լուրջ հայտ է ներկայացված, որպեսզի փառատոնը գոյատևի ոչ միայն տարիների ժամանակի առումով, այլ նաև ստեղծագործական պրոգրես
նաև արձանագրի փառատոնից փառատոն։ Փառատոնի կազմակերպման աջակցել են Լոռու Մարզպետարանը, Ալավերդու քաղաքապետարանը, Սո Սարգսյան մշակութային հիմնադրամը, Հայաստանի թատերական գործիչների միությունը։ Դի ուշադիր նայես, որ քարտեզի վրա Ալավերդի քաղաքը գտնես, բայց հանկարծ այդ քաղաքը հավաքում է մի այսպիսի հսկայական մասնակիցներ և գնալով տարեցտարի մեծանում են և լավ է, որտեղ թատրոն կա, այն քաղաքում թատրոն կա, ուրեմն այդ քաղաքը բարի մարդիկ են, լավ մարդիկ են, հոգևորի մարդիկ են, այդ շատ կարևոր բան է և դա ինձ շատ է դուր գալիս։ Փառատոնի մասնագիտական հանձնախմբի որոշմամբ փառատոնի կազմակերպմանը ցուցաբերած անուրանալի ջանքերի համար Սո Սարգսյան գլխավոր մրցանակը հանձնվեց Լոռու Մարզպետին, իսկ մասնագիտ թատերախմբերը և մասնագիտները կխրախուսվեն անվանական մրցանակներով։ Այո, կարող է հայ մարդը հացի կարոտ լինի, հացի խնդիր ունենա, բայց թատրոն պետք է խաղա, արվեստի հետ պետք է կապ ունենա, պարտադիր է, անպայման է։ Ժյուրի երկարամյա նախագահ Հայկաս Երանոսյանը նշում է, որ իրենց համար դժվար կլիներ որևէ թատերախմբի առանձնացնելը, քանի որ այս տարի փառատոնին մեծ թվով պրոֆեսիոնալ թատերախմբեր են մասնակցում։ Հայկաս Երանոսյանը 22-րդ անգամ անցկացվող փառատոնին 17 անգամ ժյուրիի նախագահ է եղել։ Թատերական լոռի փառատոնը մեր հանրապետության ամենաերկարակյաց թատերական փառատոնն է, ավելի երկարակյաց մենք չունենք այդպիսի փառատոն։ Բացման հանդիսավոր արարողությունից հետո համազգային թատրոնը ներկայացրեց Վիլյամ Սարոյանի «Մեկ գավաթ բարություն» պիեսը, ԽՍՀՄ ժողովրդական արտիստ Սո Սարգսյանի բեմադրությամբ։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Թատերական տոնը Լոռու մարզում կշարունակվի մինչև հոկտեմբերի 25-ը, հոկտեմբերի 26-ին փառատոնի փակման արարողությունը տեղի կունենա։ Իսկ մինչ այդ լոռեցիները բացառիկ հնարավորություն ունեն վայելել սիրված ու հանրաճանաչ դերասանների խաղը մարզի գրեթե բոլոր քաղաքներում։ Թատերական լոռի փառատոնի շրջանակներում թատերական ներկայացումներից բացի տեղի ունենում նաև վարպետության դասեր, հանդիպումներ տարբեր մշակութային խմբերի հետ։ Վանաձորում ներկայացումներից առաջ դերասանների ու թատերագետների հետ հանդիպման են եկել Կինոյի թատրոնի պետական ինստիտուտի Վանաձորի մասնաճյուղի և մանկավարժական համալսարանի ուսանողները։ Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնում ներկայացնելով փառատոնի ծրագիրն ու թատրոնի պատմությունը դրամատուրգ երգիծաբան Սամվել Խալաթյանը նշեց, որ թատերական լոռի միջազգային 22-րդ փառատոնի շրջանակներում Ռուսկի Միր հիմնադրամի աջակցությամբ ծրագրված է անցկացնել ռուսական թատրոնի օրեր Ռուսաստանի Դաշնության Վոլգոգրադի երիտասարդական և Չեխովի քաղաքային դրամատիկական, Վրաստանի Գրիբոյեդովի անվան ռուսական դրամատիկական ակադեմիական, Երևանի Ստանիսլավսկու անվան ռուսական պետական դրամատիկական թատրոնների և երևանյան տասնյակ ռուսալեզու թատերախմբերի մասնակցությամբ։ Արդեն այս տարի միացել է նաև ռուսական թատրոնների թևը, որ էլի շատ կարևոր բան է, Ռուսաստանից կան խմբեր, դա նշանակում է, որ արդեն ուրիշ տիպի, ուրիշ տեսակի թատրոնների հետ էլ շփումներ կլինի և մենք ինչ-որ բան նրանցից կվերցնեն, նրանք ինչ-որ բան մեզնից կվերցնեն, հետո այս փառատոներ կոչվածը միայն այս թատերական մշակութային երևույթ չի, սա նաև առիթ է, որ մարդիկ ծանոթանան մեզ հետ, տեսնեն մեր երկիրը, տեսնեն, թե մենք ինչ մշակույթ ունենք, տեսնեն ընդհանրապես, թե մենք որտեղից ենք գալիս, որ հենց այնպես չենք ծնվել միամիտ տեղը, այս շատ կարևոր է, ընդհանրապես թատերական փառատոները կարևոր են, ընդհանրապես հարկավոր է մի քիչ ավելի շուտ փակել են այսպես կոչված համերգային շոուների, բաների ճանապարհը և ավելի տեղ տալ ես թատերական արվեստին, որ թատերական արվեստը ավելի շատ սկսի մարզերում գոյություն ունենալ և ելույթներ ունենալ։ Ես շատ կարևոր բան է։ Թատերական լոռի փառատոնն ամենահինն է ու ամենաերկարակյացը Հայաստանում։ Փառատոնի ստեղծման գաղափարը ծնվել է 1978 թվականին Ակներ գյուղում։ Գյուղացիներն իրենց ուժերով թատրոն են ստեղծել ու Ակներ գյուղում կազմակերպել թատերական լոռին։ Այսօր արդեն այն դարձել է միջազգային ու տարեցտարի ընդգրկում է նոր ու ճանաչված թատերախմբերի։ Փառատոնին մասնակցում են 25 թատերախմբեր Հայաստանից, Վրաստանից, Արցախից և Ռուսաստանից։ Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Երվան Ղազանչյանը բարձր գնահատեց փառատոնի տնորեն Հրաչյա Պապինյանի կատարած աշխատանքը, ում շնորհիվ փառատոնը տարեցտարի նոր որակներ է ստանում։ Ես Հրաչիկին շատ բարձր եմ գնահատում, բոլորին թվում է, թե ինչ է, որ արեցին բան, բայց այդքան մարդ հավաքել, այդքան մարդ կազմակերպել, օրերը նշանակել, դիմավորել, ճանապարհել, այդ շատ դա հասարակական չի, դա շատ բարձր բան է և ի պատիվ իրա արվում ամեն ինչ շատ լավ, հրաշալի է։
Այսօր հրաչիկը ընդհանրապես կազմակերպված եւ լուրջ մարդ է եւ բարեբախտաբար այս փառատոնի գլխին կանգնած է այդպիսի մարդ, ինչպես հրաչիկն է։ Այս տարի առաջին անգամ փառատոնում կհյուրընկալվեն պատանի հանդիսատեսը եւ երջանկյանի կամերային թատրոնները։ Փառատոնի պատմության ընթացքում երկրորդ անգամ հանդիսատեսին կմատուցվեն օպերային ներկայացումներ։ Փառատոնը հովանավորել են Վալեքս խմբի ընկերությունները եւ Ռուսկի միջ հիմնադրամը։ Կազմակերպիչներն են Լոռու Մարզպետարանը, Ալավերդու քաղաքապետարանը, Հայաստանի թատերական գործիչների միությունը եւ Սոս Սարգսյանի մշակութային հիմնադրամը։ Ես կարևորում եմ նմանատիպ միջոցառումների գոյությունը եւ խորին շնորհակալություն եմ ուզում հայտնել Լոռու Մարզպետարանին, հանձինս Մարզպետին, աջակցելու նաեւ բոլոր այն մարդկանց, ովքեր իրենց նպաստն ու լուման ունեն նմանատիպ միջոցառումներ կազմակերպելու։ Եվ ուրախ եմ նաև նրանում, որ առաջին անգամ Սպիտակում նաև Սպիտակը հյուրընկալեց թատերական Լոռին։ Իհարկե ծրագրեր ինձ թվում է կլինեն նմանատիպ, մենք ուղղակի ոգևորված լինենք, սիրենք մեր մշակույթը, պահենք մեր մշակույթը եւ այս մշակույթով է, որ մենք դարերի վեր գալիս հասնում ենք մեր օրերը։ Ամենասիրելի փառատոններից մեկն է, որովհետև շատ ջերմ մտնելով, շատ անմիջական, շատ փոքր հրաշալի փառատոն է։ Իսկ սպիտակցիների համար մեծ բավականություն, շատ մեծ բավականություն, որովհետև թատերական Լոռի ժամանակ հանդիպում ենք տարբեր բազմազան դերասանների հետ, որոնք մեզ շատ մեծ բավականություն են տալիս իրենց ներկայությամբ եւ ներկայացումներով։ Ժողովուրդը մեկ անգամ եւս փորձում է առնչվել թատերական արվեստի հետ, իսկ դա մեր համար շատ կարեւոր է։ Սպիտակ ավախ միջերկրաշարժուներ բավականին լավ շող թատրոն։ Մեր ժողովուրդը շատ է սիրում թատրոնը, բայց այսօր ճիշտ է ժողովրդական թատրոն չունենք, բայց ժողովուրդը միշտ բարձր գնահատելով այցելում է եւ իհարկե սա շատ կարեւոր է, որովհետեւ ոչ միայն մայրաքաղաքում պիտի ներկայացումներ լինեն, այլ իրոք պիտի մշակութային կյանքը ակտիվ լինի նաեւ մարզերում։ Այս առումով բավականին բարձր եմ գնահատում այս փառատոնի անցկացումը։ Փառատոնի բովանդակային բազմերանգության մեջ տեղ է գտել նաեւ հարգանքի Տուրքայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին։ Փառատոնի շրջանակներում թատրոնի նահապետ Սոս Սարգսյանի ծննդավայր Ստեփան Ավանում տեղի կունենա Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ հայ նկարիչ քանդակագործ Դավիթ Մինասյանի հեղինակած Արցանի բացումը։ Այնե Մկրտումյան, Լիլիթ Ջորչյան, Մարզպետարանի ժամ։ Այսօր համայնքային լուրերը մեկ տեսասարով։ Արևասողում ավարտին է մոտենում միջնակարգ դպրոցի հիմնանորոգման աշխատանքները։ Կատարված աշխատանքների ընթացքը վերահսկելու և որակը գնահատելու նպատակով անցնող շաբաթ արևասող այցելեց Մարզպետ Արթուր Ալբանդյանը։ Դպրոցաշինությունը շարունակում է մնալ Լոռու Մարզպետարանի մշտական ուշադրության կենտրոնում։ Մարզերի համաչափ զարգացման 5-րդ հրատապ ծրագրի միջոցներով այս տարվա հունիսի ձեռնարկվեց Հարավաշողի դպրոցի հիմնական մասնաշենքի հիմնանորոգումը։ Մարզպետարանի կրթության, մշակույթի և սպորտի վարչության պետ Մինա Սայդյանի ու քաղաքաշինության վարչության պետ Արմեն Ջանազյանի ուղեկցությամբ Մարզպետը շրջեց հիմնանորոգված մասնաշենքի դասասենյակներով, ծանոթացավ պայմաններին և կատարված շինարական աշխատանքների որակին։ Իրականացված աշխատանքից Մարզպետը գոհեր և դպրոցի տնօրենին հանձնարարեց ուսումնական պարապմունքները կազմակերպել հիմնանորոգված մասնաշենքում։ Ընդհանուր առմամբ դպրոցի հիմնանորոգման համար ներդրվել է 33 միլիոն դրամ։ Արթուր Ալբանդյանն ասաց, որ սոցիալական ներդրումների հիմնադրամի հետ պայմանավորվածություն ձեռք կբերվի դպրոցը նոր գույքով համալրելու ուղղությամբ։ Տնօրենի հետ պայմանավորվեցինք, եղած գույքով բավարարվեն դասապրոցեսները, շարունակեն վերանորոգված հատվածում։ Ես համոզված եմ, որ մենք շատ շուտով նաև նոր գույք կունենանք, սոց ներդրումներին կխնդրենք, որովհետև Հայաստանում ինքը զբաղվում է գույքի ծրագրերով, կխնդրենք, որպեսզի հնարավորության սահմանում օգնեն, աջակցեն այս դպրոցին նոր գույք տրամադրեն։ Արևաշողի համայնքային կենտրոնի կառուցման համար էլ ներդրվել է 160 միլիոն դրամ, որից 35 միլիոնը երկրորդ հրատապ ծրագրի միջոցներից։ Մարզպետ Արևաշողի համայնքապետ Պերճ Պապիկյանի հետ այցելեց նորակառույց համայնքային կենտրոն, շրջեց սենյակներով, ծանոթացավ հանդիսությունների դահլիճի պայմաններին։ Ի դեպ, Արևաշողի համայնքային կենտրոնի կառուցումը Հայաստանի Հանրապետության նախագահի նախընտրական ծրագրի թվում էր։ Այսօր արդեն երկարկանի նորակառույց շենքը պատրաստ է շահագործման։ Հնայդ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մարզպետարանի ժամ։
Մարզի համայնքներում սեփական եկամուտների հավաքագրման վիճակը շարունակում է մտահոգիչ մնալ, առավել ցածր է հողի հարկի հավաքագրման ցուցանիշը։ Հոկտեմբերին աննախադեպ բարձր 53 միլիոն դրամի մուտքերի առաջադրանք ունեն համայնքները։ Մարզպետ Արթուր Ալբանդյանի հանձնարարականով փոխմարզպետները հանդիպել են Տաշիրի ու Ստեփանավանի տարածաշրջանի համայնքների ղեկավարների հետ, բաց թողնված ցուցանիշները լրացնելու առաջադրանք տվել։ Նեղոց գյուղի 75 տնտեսություններում ջերուցման խնդիրը լուծվում է վառելափայտի կամ էլեկտրաէներգիայի միջոցով։ Գյուղը գազիֆիկացված չէ, իսկ բնական գազը գյուղ պետք է հասնի սուրճ 1.5 կիլոմետրի ծաղթալա քաղաքից։ Սակայն գյուղի ներսում էլ նոր գազատարի կառուցման անհրաժեշտություն է լինելու, քանի որ գյուղը գազիֆիկացված չի եղել։ Արդյունքում գազիֆիկացման ծախսերը մեծ են ու նման միջոցներ ներդնել այդ նպատակի համար հայ-ռուսգազարդ ընկերությունն առայժմ նպատակահարմար չի համարում։ Ծախսը շատ է, սպառողը քիչ։ Քանի որ գյուղը գազիֆիկացված չէ, կառավարությունը նեղոցացիներին անտառից փայտի թափոնների տեղափոխման անվճար կտրոններ է տրամադրում, սակայն հեռավորությունը մեծ է, փայտի տեղափոխման ծախսերը շատ։ Ստացվում է, որ անվճար փայտի թափոնները գյուղացիները վճարովի են ձեռք բերում։ Գյուղի գազիֆիկացման հարցով գյուղապետը տարիներ առաջ դիմել է հայ-ռուսգազարդ ընկերության տնօրենությանը։ Մասնագետները եկել են հաշվարկել, որ գազիֆիկացման համար շուրջ 50 միլիոն դրամ է անհրաժեշտ։ Պատասխանը լավ որ ծախսը շատ է, սպառողը քիչ։ Իսկ եթե իհարկե բնական գազ ունենք և ժողովրդին օգտվել, հիմա ճիշտ ասենք, հիմա կառավարությունը օգնություն է տալի այդ փայտի թափոնի անվճար կոմսերը տալի, գյուղացիք որոշ մասն են օգտվում դրանից, որովհետև տրանսպորտի ծախսը համարյա թե կարստան նույնը այն միջոցը լինում է։ Ստեփանավան դեսինք ու իր քաղաքների 23-ամյա բարեկամությունը զարգացման նոր փուլ է մտնում։ Ստեփանավանում էր Ֆրանսիայի դեսին քաղաքի պատվիրակությունը դեսինի նորընտիր քաղաքապետ Տիկին Լորանս Ֆոտրայի գլխավորությամբ։ Պատվիրակության կազմում էին նաև ֆրանսահայեր դեսինի փոխքաղաքապետ Դենիս Ջորկաևը և Ստեփանավան դեսին զուգարդության կոմիտեի դեսինյան նախագահ Աննա Ջամբոն։ Պատվիրակության անդամները նախ այցելեցին Ստեփանավանի քաղաքապետարան, ծանոթացան քույր քաղաքի տեղական ինքնակառավարման մարմնի կառուցվածքին և գործունեությանը, ապա այցելեցին ֆրանսերեն լեզու ուսումնասիրող թիվ 3 հիմնական դպրոց, որը գրև կրթական ծրագրի շրջանակներում համագործակցում է դեսինի դպրոցների հետ։ Աշակերտները ֆրանսերենով ողջունեցին հյուրերին և ուղեկցեցին ֆրանսերեն լեզվի դասասենյակ, ներկա լինելու ֆրանսերենի դասին։ Դեսինի պատվիրակությունը Ստեփանավանի քաղաքապետի ու տեղական իշխանության ներկայացուցիչների ուղեկցությամբ շրջեցին քույր քաղաքում, մոնվառեցին Ստեփանավանի Սուրբ Սարգիս եկեղեցում, այնուհետև ծանոթացան քաղաքի կենտրոնում կառուցվող Սուրբ Աստվածածին եկեղեցու շինարարությանը, որից հետո Ստեփանավանի քաղաքապետարանում տեղի ունեցավ Ստեփանավան դեսին ապակենտրոնացված համագործակցության նոր համաձայնագրի քննարկումը, քաղաքի Ֆրանսիայի հետ համագործակցող տարբեր կառույցների և հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչների մասնակցությամբ։ Համագործակցության ոլորտները քննարկելուց հետո նույն օրը երեկոյան Ստեփանավանի մշակույթի պալատի դահլիճում Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշյան ու դեսինի քաղաքապետ Լորանս Ֆոտրան ստորագրեցին երկու համայնքների միջև համագործակցության նոր համաձայնագիրը 3 տարի ժամկետով։ 1991 թվականին սկիզբ առած Ստեփանավան դեսին համագործակցությունը կշարունակվի, ընդլայնելով համագործակցության շրջանակները զբոսաշրջության, ֆրանսերենի ուսուցման, տնտեսական զարգացման, սոցիալական, առողջապահական ու մշակութային ոլորտներում։ Կողմերը կարևորեցին ապակենտրոնացված համագործակցությունն ու դրա դերը տեղական զարգացման մեջ։ Միջոցառման պաշտոնական արարողությունից հետո սկսվեց հայ-ֆրանսիական բարեկամության նվիրված տոնական համերգ, որի ընթացքում ելույթ ունեցան Ստեփանավանի մշակույթի պալատի, արվեստի դպրոցի, մարզադպրոցի խմբերը, անիպարային համույթի սաները, անհատ կատարողներ։ Դեսինի քաղաքապետը մի հետաքրքիր միտք արտահայտեց, որ դեսինում պետք է լուծարվի մի պոլիկլինիկա, որը պետք է փոխի իր բնույթը և պետք է դառնա խորհրդատվական կլինիկա, իսկ այնտեղ կան շատ լավ ժամանակակից բժշկական սարքավորումներ, և այդ սարքավորումները նա խոստացավ, որ պետք է տա Ստեփանավանին։ Սա արդեն իսկ Միքայելը, որը որ մեզ հիմք է տալիս մտածելու, որ նրանք միտված են, նրանք ուզում են օգնել։ Ne faire que renforcer. Սա իհարկե ավելի կընդլայնի ոչ միայն համագործակցության շրջանակները, այլև մերսերը ավելի կամրապտնի դեպի Հայաստանը, հայ ժողովուրդը, և իհարկե մեզ թույլ կտա, որպեսզի երկուստեք մեր քաղաքներում նենմեն երեխաներին սովորեցնենք, որ նրանք կապված չեն սահմաններով և աշխարհի քաղաքացիներ են։
Օձունի մշակույթի տան հավաքվել են բանաստեղծուհի Լենա Անթարանյանի հարազատներ, ընկերներն ու համակյուղացիները։ Հանդիպան առիթը բանաստեղծուհու վերջին ժպիտ վերնագիրը գրող գրքի լույս ընծայումն է, թեև գիրքը տպագրվել է մի քանի ամիս առաջ, սակայն Օձունի գրադարանում որոշել են բանաստեղծուհու համար առանձին միջոցառում կազմակերպել այս առիթով։ Միջոցառման կազմակերպման աջակցել են Լոռու Մարզպետարանը, Օձունի գյուղապետարանը։ Բացի հատուկ հյուրերից բանաստեղծուհուն շնորհավորելու են եկել նաև Օձունի համար 1 և համար 2 դպրոցների աշակերտները, ովքեր բեմից հնչեցրեցին բանաստեղծուհու ստեղծագործությունները։ Օձունի գյուղապետ Արսեն Տիտանյանը Լենա Անթարանյանի շնորհեց Օձուն համայնքի պատվավոր քաղաքացու կոչում։ Վերջին շպիտը բանաստեղծուհու թվով 5-րդ ժողովածուն է, որտեղ ներառված են, ինչպես ինքը բանաստեղծուհին է ասում, Լենա Անթարանյանի սրտի գործերը։ Սա բանաստեղծուհու ներաշխարը ներկայացնող մի յուրահատուկ քաղաքացու է, բաղկացած մոտ 300 բանաստեղծություններից։ Երջանիկ եմ նրա համար, որ այսօր իմ հարազատների մեջ եմ։ Նայում եմ շուրջս, ճիշտ է, գյուղից շուտ եմ դուրս եկել, բայց ցավով եմ ասում, իմ դասընկերներից շատերը չկան, ես կուզենայի, որ դալիճը մի քիչ ուրիշ լիներ։ Այսօր մեր գրադարանը համալրվում է ևս մեկ ստեղծագործությամբ, որը պատկանում է համագյուղացի Լենա Անթարանյանի։ Սա մեր վերջին տեսանյութներ, եթերում Լոռու Մարզպետարանի տեղեկատվության հասարակայնության հետ կապերի բաժնի Մարզպետարանի ժամհաղորդումներ։ Մաղթում եմ ձեզ ամենայն բարիք։